Ինչ տեղի ունեցավ, երբ փողոցում հարցման մասնակիցները պարզեցին, որ խոսում են Հայաստանի հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ ենք, պարոն Կարապետյան։ Դուք ինչպե՞ս եք։ Ես շատ լավ եմ։ Ներողություն, Քարոզարշավին հետևում եք դուք։ Ներողություն, Մարիկ, Քարոզարշավին հետևում եք։ Հայրիկ, ներողություն, Հայրիկ, Քարոզարշավին հետևում եք։ Ում, Քարոզարշավին։ բայց ում հետևեմ, ում։ Չգիտեմ, ձեզ եմ հարցնում։ Գագոին հետևեմ, տեսնի թուրքի լամուկին ում հետևեմ։ Ներողություն, Քարոզարշավին հետևում եք։ Իհարկե ոչ։ Մարիկ, Քարոզարշավին հետևում եք։ Հա? Քարոզարշավին հետևում եք։ Իսկ Հիսուսի 5 քայլերին հետևում եք։ Ներողություն, դուք Քարոզարշավին հետևում եք, չափահաս եք։ Չափահաս եմ, բայց չեմ հետևում։ Ինչն է պատճառը։ Ոչ մի բան պատճառը չկա, պրոստը ես երեք եմ սամալոտից, իջը թողիկ այդամ քնեմ։ Օրը ժամը կգա կընտրենք էլի։ Դեռ չեք կողմնորոշվել։ Դեռ ոչ։ Են կոմին ու ես կոմինը բորնը հայ է միատարը։ Թե հիմա Սամվել Կարապետյանը, քանի որ հիմա տնային կալանքի տակ է, ձեր արչև լիներ, ինչ կհարցնեիք նրան, կուզեիք։ Իրան մի խորտ կտայի, բիզնեսով զբաղվի։ Քաղաքականությունը Իրանը չի։ Իշխանությունից էլ եք դժգո։ Ինչ իշխանություն։ Մեր իշխանությունն էլ որոշ բաներ դուր է գալիս իրենց քաղաքականության մեջ, որոշ բաներ աբսուրդային եմ համարում ու դժվարացրել է կյանքը, հարկային քաղաքականությունից սկսած կրթության վերաբերյալ շատ աբսուրդային որոշումներ։ Ես բժիշկ եմ ու բժշկական ոլորտում ինչքան բժշկի կյանքը դժվարացնող բաներ կա, օրենքներ են ընդունել, ապահովագրություն են մտցրել, իրանք էլ չգիտեն կոնկրետ ոնց ինչ ու սենց լիքը բաներ կա, որ հստակ չի, դուրս չի գալիս։ Իսկ այդ Հնարավորություն։ ինքը լավ բիզնես։ Ուղիղ ասեք, էլի, քանի որ տնային կալանքի տակ է, ինքը ձեզ հնարավորություն ունի Ո՞նց պատասխանել։ եք։ Լավ ենք, պարոն Կարապետյան։ Ասեք, եթե հարցեր ունեք, ուղիղ, ճիշտ։ Մի քանի օր առաջ ես հիվանդանոցում կանգնած էի, սպասում էի, օպերացիա էին անում, մարդին օպերացիա անում, ես դուրսը կանգնած էի։ Ինչքան տարեց մարդ դուրս եկավ, մեր ոչ ոք մեկ մյուսին չէր ճանաչում։ Ամեն մեկ իր ձևով իր շնորհակալության խոսքեր ասում, որ այս մարդիկ կարողանում են անվճար բուժօգնություն ստանան։ Մեկն էլ դուրս եկավ, ասավ այս մարդուն 4 միլիոն որտեղից որ այդ օպերացիա աներ։ Ու ավելի նենց հարգանքային խոսքերով։ Բայց դու չես մտածում, որ իրենք 8 տարի կառավարում էին ու հանկարծ ընտրություններից 1 ամիս առաջ որոշեցին, որ կարելի է ժողովուրդը գնա առանց փողի բուժօգնություն ստանա, բա 8 տարի ինչով էին զբաղված։ Իսկ ինչը վերաբերում է հետ։ Ասա, քո բոլոր բարդ հարցերը տուր։ Չէ, բարդ հարցեր չեմ տալիս։ Արխային տուր։ Ես հարգում եմ որպես բիզնեսի հաջողված բիզնեսմեն եւ դուք ձեր մեծ հաջողություններով ներդրումներով Հայաստանը կարող եք ծաղկեցնել։ Ես ձեզ Իսկ դու գիտես, որ ես բոլոր տարիների ամենամեծ ներդրողն եմ եղել Հայաստանում, ավելի շատ ներդրումներ եմ արել, քան դու պատկերացնում ես նույնիսկ։ Էլ ինչ լավ բան են արել, հասկացան, գնացին բուժօգնություն ստացան։ մի տարի օր առաջ մեր կողքի գյուղում մանկապարտեզ բացեցին։ Որ այդ գյուղի երեխաները, ասենք, մի 30 տարի, այսինքն մանկապարտեզ չէին ունեցել։ Այդ ժողովուրդը այնքան ուզված է եւ ուրախացած է, որ կյանքում ունեցան վերջապես մանկապարտեզ։ Ունեցան դպրոցներ։ Չէ որ դրանք ի օրվա աշխատանք չէ, որ իսկ դու գիտես, որ ես անձնապես միգուցե ավելի շատ մանկապարտեզներ եմ կառուցել ու բոլոր երեխաները մինչև այսօր ձրի օգտվում են այդ մանկապարտեզներից։ Դա ես արել եմ իմ միջոցներով, իսկ իրենք գնացել են պետության վրա կախել են մեծ պարտքեր, 15 միլիարդին հասնող պարտքեր, դրա դիմաց դու ես վճարելու, քո երեխան է վճարելու, դու նույնիսկ տեղյակ չես, ինչքան դու փող ես պարտքարտեն։ Եկեք բոլորով համախմբվենք որպես հայ մարդ եւ ամեն մեկս ինչ կարողանում ենք լավ բան անել այս երկրի համար, անենք ամեն մեկս մեր ձևով։ Դենամ դուք էլ միշտ ձեր բիզնեսի մեջ հաջողակ լինեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։
Քանի որ ասացիք, ասել են լավ երկիր չի կառավարի, թեկուզ դա փոխանցեք, թող ուղիղ ինքը պատասխանի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ, դուք ինչպես եք։ Ես շատ լավ եմ։ Ինքս Կապանից եմ ու Կապանին սենց մոտ բազմաթիվ գյուղերում արցախցիներին տներ են տրամադրել, ճանապարհներ են ընտիր վերակառուցել։ Ես իշխանության Արցախցիներին հարցրեք։ Արցախցիներին հարցրեք, իրենք ապահոված են նորմալ կյանքով, թե ապահոված չեն։ Եթե հիմա Սամվել Կարապետյանի տեսնեիք, ինչ կհարցնեիք։ Կհարցնեի Արցախի հարցը ինչպես եք լուծելու։ Ուզեք հիմա կապ հաստատենք իրեն անձամբ հարցնենք։ Ոչ, անհարմար է։ Ինքն էլ գիտի, որ մենք իրեն ենք ընտրում։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Բարև ձեզ, ոնց եք։ Լավ ենք, շատ լավ Լավ ենք։ եք։ Մենք Արցախցի ենք եւ մեծ հույսերով ձեզ ենք զանգ տալու։ Շատ շնորհակալություն մայրիկ ջան։ Մեր բոլորի Ես էլ ամեն ինչ անելու եմ, որ դուք թե Հայաստանում լավ զգաք ձեզ, հետագայում էլ անպայման դուք հնարավորություն ունենաք։ Շնորհակալություն, հավատում եմ ես ձեզ։ Դուք հավատացեք, դուք հիշում եք, մենք Արցախի հետ ինչքան կապված ենք եղել։ Գիտեմ, ես դες այն ժամանակից եմ ձեզ ճանաչում։ Դե շատ շնորհակալ եմ մայրիկ ջան։ Լավ Մենք եղեք։ ենք շնորհակալ, որ դուք կաք։ Շատ շնորհակալություն։ Ստեսություն ձեզ։ Տեսություն ձեզ։ Սամվել Կարապետյան։ Բարև ձեզ այրիկ ջան։ Ոնց եք։ Սամվել ջան, աղբեր ջան, կարաս ձերք մեկնի այսօր էլ իմ տան, ոտանց կարիք կա, չգիտեմ։ Բա մենք այս ամեն ինչը ձեռնարկել ենք, որ ձեր նմաներին օգնենք, բայց այդ ամեն ինչը ընտրությունից հետո։ Մինչև ընտրություն դրա մասին խոսել մենք չենք կարող, քանի որ դա համարելու են կաշառք, տանուլ են նորից ձերբակալ։ Իրանք անես բան են, էլի։ Իրանք մաքուր են, մենք կաշառք տվող ենք։ Ամպոտը, հա։ Հա, բա։ Եղավ, շատ շնորհակալություն ձեզ։ Հրաչ, շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ապրես։ Ապրես։